Եւ երկրորդ բանը, որ երեկ Փաշինյանը իր խոսքում ասեց, ըստ էության մեկ այլ իմ ավելի վաղ արած ենթադրություն հաստատեց, այլևս հակաեկեղեցական իր պայքարը տեղավորել է ամբողջությամբ իրենց կողմից հորինված հիբրիդային հարվածների դեմ պայքարի տրամաբանության մեջ։ Նա ասում էր, որ որպես հենակետ է եկեղեցին օգտագործվում Հայաստանի դեմ։ Կներեք, դուք որտեղ եք տեսել, որ երկրի ղեկավարը առանց երկրի անուն նշելու, առանց փաստ ու ապացույց նշելու, նման անհասցե ու ողորմելի մեղադրանք հասցեագրի մեր ազգային ինքնության արմատի ամենակարևոր ինստիտուտի նկատմամբ։ Սա խայտառակություն է։ Պետական խոսքի նշաձողը այսքան իջեցնել, պետական խոսքի արժանահավատությունը այս կարգի վարկաբեկել, ես չգիտեմ մենք ուր ենք գլորվում, ինչ խելակորույս անկման դինամիկայի մեջ ենք։